Լսի, Վահակ, Մարտուն Գրիգորյանը չի որոշում է, ով պիտի լինի Գյումրի քաղաքապետ։ Գյումրի բնակիչները որոշում են, ով պիտի լինի Գյումրու համայնքի ավագանու անդամ, համայնքի ավագանու անդամներն էլ որոշում են, թե ով պիտի լինի քաղաքապետ։ Հիմա Գյումրիի բնակիչները հավաքվել են, ընտրություն են արել, որպեսզի հանկարծ ՔՊ չլինի, որովհետև ՔՊ-ն էդի թուրքն է, իրանց ընկալումներով, իմ ընկալումներով էլ է տենց, այսինքն ՔՊ-ն թուրքի շահերը սպասարկողն է, ՔՊ-ն թուրքի պահանջները կատարողն է, որպեսզի Գյումրիում ՔՊ-ական, այսինքն ադրբեջանա-թուրքական իշխանություն չհաստատվի, մարդիկ մի հատ քվեարկել են, ասել են ՔՊ-ից պրծանք։ Հիմա ՔՊ-ից պրծանք, մնացին հայերով։ Հայերով էլ իրար մեջ պիտի հավաքվեն, որոշեն, թե ով լինի։ Որոշման համար էլ կարծեմ շատ տրամաբանական լուծում են գտել։ Ով հայերի մեջ ամենաշատ ձայնը հավաքել է, մյուս հայերը իրանց քվեներով օգնում են, որ նա դառնա քաղաքապետ։ Ինչ կան դե չհասկանալու։